Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սպասան։ Հայկեր, ես մասնակիցները, հավաքի մասնակիցները գալիս են ձեզ համար, ձեզ են տեսնում որպես առաջնորդ, և մինչ դեռ չի հայտարարվում առաջնորդի անունը, մենք տեսնում ենք ձեր աջակիցների շրջանակում բոլորին մերժում են, այսինքն նաև ասում են Քնչի նաև Արման Խաթրյանին, այսինքն նրանք ավերապահորեն ուզում են որպեսզի դուք լինեք առաջնորդ։ Չէ, չհասկացա արդեն, Նիանա դա։ Այս ընթացքում անուններ հնարավոր վարչապետի թերթացումների անուններ են ցնցում, բայց նաև ձեր աջակիցների շրջանակում տեսնում ենք այն մարդկանց, ովքեր անվերապահորեն ուզում են, որպեսզի դուք լինեք վարչապետը։ Հիմա հանգուցալությունը ինչպես եք տեսնում։ Վարչապետի թեկնածուն Գագիկ Մելքոնյանն է։ Սրբազանը չնախատեսված կանգառում որոշեց ունենալ Չեխովի անվան դպրոցում, որտեղ նրան այս պահին ողջում էին։ Բայց ոչ ամբողջովին, երեխաներ են այստեղ։ Ինչո՞վ կանգառում երեխաները։ Աղմուկով ընդամենը դաս է դպրոցում։ Ընդամենը աղմուկով դպրոցում դաս է։ Գնացինք։ Ես տտեսված եմ դպրոցի երեխաները դաս չանելու համար բնականաբար ողջուն են, ինչի մասին է խոսքը։ Դպրոցի տնտեսվարներ ձեր էկրաններին, նա ընդդիմացավ Սրբազանի դպրոց մուտք գործելուն հարգելի հետևորդներ, թեև պետք է նշել, որ աշակերտները պատուհաններից ջերմորեն ողջունում էին Սրբազանին, և նա որոշեց ընդառաջ գնալ երեխաներին։ Ինչպես տեսնում եք, ողջ ճանապարհին ուսանողներ, քաղաքացիներ մոտենում են, օրհնություն են խնդրում և իրենց աջակցությունն են հայտնում այս շարժմանը։ Քիչ առաջ նաև մենք անցնում ենք Չեխովի դպրոցի մոտով պատուհաններից, և ոչ միայն պատուհաններից, մի քանիսին հաջողվել էր դուրս գալ դասարաններից, փորձում էին ողջունել Սրբազանին, սակայն թույլ չտվեցին ներս մտնել։ Քեզ շղթան էի դա։ Ուղղաչը փակել էի, բա, բարեկամության մետրը։ Բայց ոնց էի շղթայել, որտեղ էի շղթայել։ Այդ վիճայում էի մենակ, իրականում մենակ ակցիա չէ, առակարի, եկան դիմացան։ Մի բաց այդ այդ տղա։ Աչո իրակ տեսել է։ Մի ամիտ մարդ։ Ոստիկանները շատ լավ բայ, դուրս եկա բասկորետ։ Անուններն էլ ասա, թո գործից անեն։ Ոստիկան, սավ, սավ, Երթով այս պահին շարժում ենք դպի գիտությունների ազգային ակադեմիա, ես հիշեցնեմ, այսօր Սրբազանն այցելում է ստեղծագործական միություններ, մենք քիչ առաջ գրողների միությունում ենք, և այցելությունները սկսվել էին նկարիչների միությունից, երկու տեղում էլ ջերմորեն ողջունել են Սրբազանին։ Այս պահին ուղևորվում ենք դեպի Գիտությունների ազգային ակադեմիա։
անանեմ, եմ 4000 գրությունը անեմ, դնեմ սրանին։ Հա՞։ Ինչ ես կարծում։ Ուզում են մխտրեն։ Դիտանեմ շտակ բան արեք, չէ՞։ Ցուցանակները մեր նկարեք անունները ուղարկե։ Հրապարակ։ Գոր դիքնես բանքելիս։ Ինչ են էր, ես չեմ տեսել, ճիշտ է։ Գործունեության դրա գողող են գողացել, եկեղեցին գրավ են դրել, լիկը մանել եմ արել նիկոսկով, սատանայություն է։ Հիմա թազա մեղքեր են դտել, հա՞։ Հին մեղքեր են, բայց նորացնում են։ Ջան, ուրեմն… Ըստ կանոնադրության արևմուտքի մեր համայնքների Ամերիկա, Կանադա, ի՞նչ են նկարում ես, զրուցում ենք, թողեք կզրուցենք, չթողեք չենք զրուցենք։ Ձեր մեղքերի մասին։ Հանեք միկրոֆոնները, թե ես անջատում եմ։ Այդ ամբող նյութական, տնտեսական, հաջորդ Thank you.